Նախագահի թեկնածու առաջադրվելուց հետո Րաֆֆի Հովհաննիսյանը պատրաստ է սկսված պայքարը հասցնել տրամաբանական ավարտին։ Այս մասին այսօր հրավիրած ասուլիսում հայտարարեց ժառանգություն կուսակցության հիմնադիր եւ առաջնորդ Րաֆֆի Հովհաննիսյանը, պատասխանելով Ազատություն ռադիոկանի այն հարցին, որ եթե իր թեկնածության շուրջ հասարակական եւ քաղաքական ուժերի համախմբում չլինի, արդյոք նա դուրս կգա ընտրապայքարից եւ կսատարի մեկ այլ թեկնածուի։ Րաֆֆի Հովհաննիսյանը մանրամասնեց, որ այս շրջանում հանդիպել է մոտ 100 քաղաքական գործիչների, քաղաքացիական ակտիվիստների, երիտասարդների հետ, փորձելով պարզել նրանց տեսակետը եւ նրանց թեկնածու դառնալու պատրաստակամությունը։ Բայց ցավոք եւ միգուցե բնականաբար շատերը մտածում են, այսպես թվականական հաշվարկ գնանում եւ նայում են դեպի 2018 թվականը։ Ինչ օգուտ հիմա, այս բադիթեմ, այս նույն ուղղահայացի դեմ ոնց, դա ինձ համար հասկանալի է։ Դրա համար ես եկա ժամանակի չուտա եզրակացության, որ 2013 թվականը ես իմ վրա պիտի վերցնեմ եւ այնպիսի դաշտ ստեղծենք, որ 2018 թվականի ընթարաջ ունենանք ազատ արդար ընտրությունների 100 քաղաքական վիճակ Հայաստանում։ Այսինքն դուք նախընտրական շրջանում ինչ-որ մի բանի չեք անի ձեր թեկնածությունը։ Ժառանգությունը իր համագումարը գանի դեկտեմբերի 15-ին։ Ես հայտարարել եմ իմ այստեղ ձեր առջև 3 օր առաջ իմ մտածության մասին մասնակցելու նախագահական ընտրություններին եւ այդ պայքարը դանել մինչեւ իր դրամաբանական ավարտը, մինչեւ այն, որ ես ակնկալում կլինի հաղթանակ։ Եթե դեկտեմբեր 15-ին ուրիշ վիճակ է, ուրիշ վիճակը մենք միասին կդիտարկենք։